Իզմիրյան բժշկական կենտրոնում շարունակվում է հիվանդանոցի բնականոն աշխատանքը, քաղաքացիներն ստանում են անհրաժեշտ բուժօգնություն, բուժաշխատողները վարում առօրյա գործերը։ Միաժամանակ բժշկական հանրույթը շարունակում է պայքարել Իզմիրյան բժշկական կենտրոնի տնօրեն պրոֆեսոր Արմեն Չարչյանի շուտափույթ ազատ արձակման համար։ Ավելի վաղ մայրաթոր Սուրբեջ Միածիններ հայտարարություն տարածել և պատկան կառույցներին հորդորել ազատ արձակել բժիշկ Չարչյանին։ Հաղորդագրությունում նշվում էր, որ Արմեն Չարչյանը ամենածանր և դժվարին իրավիճակներում հազարավոր կյանքեր է փրկել, իբրև բժիշկ մասնակցել է Արցախյան առաջին պատերազմին։ Անվանի օրթոպեդ վնասվածքաբան Արմեն Չարչյանը թե տնօրենն է, թե իր ոլորտի հայտնի մասնագետներից մեկը Հայաստանում և արտերկրում։ Իզմիրյան կենտրոնը հայտնի է բարձր որակավորում ունեցող մասնագետներով, որոնք հանձն են առնում բարդագույն վիրահատություններ և պատվով հաղթահարում մարտահրավերները։ Բժշկական կենտրոնում տարեկան կատարվում է 8000-ից ավելի վիրահատություն, ախտորոշիչ և լաբորատոր հետազոտություններից տարեկան օգտվում է շուրջ 25000 մարդ։ Կենտրոնի բաժանմունքներն ակտիվորեն համագործակցում են արտասահմանյան, գիտական և բժշկական հաստատությունների, Սփյուռքահայ անվանի բժիշկների հետ։ Նորագույն ժամանակակից սարքավորումները թույլ են տալիս բժշկական լավագույն մեթոդները կիրառել նաև այստեղ։ Այս տարվա ձեռքբերումներից է Փարիզի 39 հիվանդանոցներից բաղկացած ցանցի հետ կնքված գործակցության հուշագիրը։ Համաձայն դրա կլինի լիարժեք համագործակցություն ամենազանազան բնագավառներում, կլինիկական հետազոտություններ բժիշկների վերապատրաստում, բուժում։ Հուշագրի ստորագրմանը ներկա Ֆրանսիայի դեսպանը, այդ քայլը համարեց Հայաստանի հումանիտար ճգնաժամից դուրս գալու վկայություն։ Մինչ պաշտպանները պայքարում են տնօրենի ազատության համար, բժշկական կենտրոնի ամբողջ բուժանձնակազմը, Հիպոկրատի երթմանը հավատարիմ աշխատում է, չխախտելով հանրության առողջական խնդիրների հանդեպ ունեցած պատասխանատվությունը։ Հերմինե Հակոբյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական Կյանք։